Արգելի դատարան, դատարարություն Արգելի մասնակիցներ, նախ եւ առաջ ես կողմեմ որպես խափանման միջոց է ընտրել և փոխել որպես գրավ մի քանի անգամանքներից ելնելով, առաջին հերթին տվյալ անձնավորության Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի իրավիճակը անհավասար պայմաններում գտնվելու հանգամանքը հաշվի առնելով։ Մեծ հարգանք տածելով այս դահլիճում նստված այն մարդկանց, նկատմամբ, ովքեր իրենց հարազատներին կորցրել են մարտի 1-ին, բայց այնուամենայնիվ ես պետք է ասեմ հետևյալը, որ այս հոդվածի քննարկումը կապ չունի որևիցե մեկ դուժողի հետ, որովհետև դուժողների նկատմամբ այդպես ներգործության արդյունքում իրենց հարազատներին կորցնելու հանգամանք այսօր այստեղ չի քննարկվում։ Ես մեկ անգամ ասելու եմ, որ եթե խոսում ենք մարտի 1-ի իրադարձության մասին, ապա այն հիմնված է հաշվի առնելով այն հոդվածը, որը դրված է այս քննարկման արդյունքում, հիմնված է Հանրապետության 3 նախագահների գործունեության վրա։ Եվ մեկ նախագահը ընտրվել էր, մյուս նախագահը չէր ընտրվում, և երրորդ նախագահը պետք է կարգ ու կանոն հաստատեր Հանրապետությունում, և այդ ամենը ինչ-որ մի կերպ փոխանցեր հաջորդ ընտրված նախագահին։ Այս պայմաններում ես հարգանք տածելով նաև մյուս նախագահների նկատմամբ գտնում, որ Ռոբերտ Քոչարյանը անհավասար պայմաններում է գտնվում, մանավանդ հաշվի առնելով Հանրապետությունում ստեղծված այն տեղեկատվական մեծ իրադրությունը, որ կարծես թե բոլորը կողքից այսպես նայում են և հրճվում, թե ինչպիսի պայմաններում է գտնվում, ասենք, Հանրապետության երկրորդ նախագահը։ Ես անհավասար պայմանների մասին եմ խոսել։ Չեմ ավարտել, եթե երկրորդ հանգամանքը հաշվի առնել, ես կողմ եմ Ռուբեն Սահակյանի հետ ասվածին, որ դրան հոդվածող մենք էլ նույնպես անցնում ենք, և իմ համար օրինակ որպես գերագույն գլխավոր հրամանատարի իր նախկին, որի տված ոչ մի խոստումը, եթե ես եղել եմ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, օդում չի մնացել։ Դա իմ համար միայն հիմնավորում է նրա համար, որ Ռոբերտ Քոչարյանը, եթե խոսք է տվել, ուրեմն ինքը իր խոսքը կատարելու է։ Կարծում եմ, որ այս ժամանակահատվածում մենք բոլորս հարցաքննվել ենք, թե վկայի, թե մեղադրյալի կարգավիճակով։ Ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ նրա հարազատներից որևիցե մեկը, իմ վրա, կամ ոչ ես, որևիցե մի այն հազար հոգուց ավել զինվորականները, որոնք որ քննվել են տված գործով, թեկուզ մեկ զանգ ասված լինի, արված լինի նրանց, և ասված լինի այս կամ այն ձեր փաստարկները, այս կամ այն ձեր դրույթը դուք փոխեք։ Հաշվի առնելով այս ամենը, և նաև անձնապես ճանաչելով Ռոբերտ Քոչարյանին, որպես գտնում եմ, որ այս 30 տարիների ընթացքում կատարված նրա ղեկավարման, կառավարման արդյունքները ակնհայտ են, և այդ ամենը հաշվի առնելով ես կողմ եմ պաշտպանության կողմի միջնորդությանը։